Ins, česká, moram, voč, voč, če. Յուր ականջուր ասմունքողին անհատական մոտեցում, խորուրդ, ծուցում, անհրաժեշտության դեպքում նաև դիտողություն։ Ասմունքի հանրապետական մանկապատանեկան 10-րդ մրցույթ փառատոնի մարզային փուլում մասնակիցները ներկայացվող ստեղծագործություններն ընտրել են իրենց ցանկությամբ։ Ժյուրիի կարծիքի եւ գնահատականների հետ հիմնականում համամիտ էին ասմունքողները։ Ասմունքեցի Սիլվա Կապուտիկյանից կարոտեն բանաստեղծությունը, Մարո Մարկարյանից վշտերկան միգոց, նկատողություն արեցին, որ բանաստեղծություն վերնագիրը սկսելուց հետո անչափես սկսում եմ արտասանել, պետք է շուտ առնեմ, նոր արտասանեմ։ Իմ կարծիքով ճիշտ էր այդ նկատողությունը։ Մասնակցել եմ ասմունքի փառատոններին շատ անգամներ, հասել եմ եզրափակիչ փուլ եւ առաջ չեմ գնացել։ Նկատողություններ արվեցին ժյուրիի կողմից ձայնի սառումով, որովհետեւ մի քիչ հիվանդ եմ եւ արագ էի խոսում։ Համակարծիք եմ ժյուրիի հետ, նրանք ճիշտ էին ասում, կփորձեմ ընդունել եւ եթե բախտ վիճակվի հաջորդ մրցույթին մասնակցելու, կփորձեմ ավելի լավ ներկայանալ եւ ավելի հաջելի լինել հանդիսատեսին։ Մասնակցել եմ մի 2-3 անգամ, ուզված էի, բայց Փառատոնի մարզային փուլին 11-ից 14 եւ 15-ից 17 տարիքային խմբի 43 աշակերտ մասնակցեց։ Նրանցից 6-ին է հանրապետական փուլ հասնելու հնարավորություն տրվելու։ Երրորդ եզրափակիչ փուլ կանցնի յուրաքանչյուր խմբից 3 մասնակից։ Այսօրվա ասմունքողներից ժյուրին տպավորված էր եւ հաջելիորեն զարմացած։ Այս անգամ ինձ թվում է երեխաները ավելի կազմակերպված էին, քան եղել է տարի, որ շատ թույլ է եղել Շիրակի մարզը, այդ հաստատ։ Բայց տարիների ընթացքում փոփոխություն կա անշուշտ դեպի լավը։ Պետք է ասեմ, որ Շիրակի մարզը միշտ առանձնացել է իր պատրաստական ասմունքողներով։ Եվ մենք նոր էինք սկսում, մենք չէինք կարողանում ընտրել երեխաներին, որտեւ այնքան լավագային եւ 2-3 փառատոն անընդհատ առաջի երկրորդ տեղերը գրամպրի Շիրակի մարզն էր տանում։ Հետո մի պահ Շիրակի մարզում ինչ-որ թուլություն նկատվեց, բայց այս վերջին տարիների նորից նկատվել է աշխուժություն եւ այսօր մենք գոհ ենք, այնպես որ կարծում եմ մենք լավագույններին արդեն կընտրենք։ Համոզված եմ, որ այս երևույթը կգեղեցկացնի մայրենի լեզուն, կպարտավորեցնի, որ երեխաները, հայ նոր սերունդները ավելի կատարյալ տիրապետեն իրենց մայրենի լեզվին։ Ասմունքի հանրապետական մանկապատանեկան 10-րդ մրցույթ փառատոնի հանրապետական փուլը կկայանա Երևանում մարտին։ Հազար անգամ խոստացել եմ ինձ, ոչ մի պայմանը չսխալվել։ Ու սխալվել եմ հենց հաջորդ քայլից։ Լուսնե Պողոսյան, Արման Գասպարյան, Օրագիծ։